Bayer Lir futbolayın lava gün pahede ko ekranin. Eldorado, şahavete. Հակակոռուպցիոն դատարանում այսօր շարունակվել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի եւ մյուսների գործի քննությունը։ Աշոտյանը եւ Երևանի Հերացու անվան բժշկական համալսարանի նախկին ռեկտոր Միքայել Նարիմանյանը մեղադրվում են բուհին պատկանող մոտ $100,000 գույք հափշտակելու մեջ։ Նրանց մեղադրում են ծովասար հյուրանոցային համալիրի քոթեջները ուռճացված գներով ձեռք բերելու համար այն ժամանակահատվածում, երբ Հանրապետական Կուսակցության փոխնախագահը գլխավորել է բուհի հոգաբարձուների խորհուրդը։ Կայացել է նաև Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի և նրան փոխկապակցված անձանց ապօրինի գույքի բռնագանձման հայցով նիստը։ Դատախազությունը պահանջում է Սեյրան Օհանյանից բռնագանձել 1 միլիարդ 78 միլիոն դրամ և մի շարք անշարժ գույքեր, այդ թվում Վահագնի թաղամասում գտնվող շքեղ տունը։ Դատախազությունը Քոչարյանի մտերիմ գործարար Սամվել Մայրապետյանից և Գլոբուս ընկերության տնօրեն Հակոբ Ջանյանից համապարտության կարգով պահանջում է հոգուտ պետական բյուջեի բռնագանձել 5 միլիարդ 678 միլիոն դրամ։ Գերմանիայում լրտեսության կասկածանքով ձերբակալվել են Հայաստանի, Ռուսաստանի և Ուկրաինայի քաղաքացիներ։ Նախնական տեղեկություններով երեքն էլ հայեր են, որոնք օտարերկրյա հետախուզական ծառայության համար տեղեկություններ էին հավաքում։ Մասնավորապես կասկածյալները հսկել են սրճարանը, որտեղ ժամանակի անցկացրել իրենց թիրախ դարձած Ուկրաինայի քաղաքացին։ Երեք կալանավորվածներն էլ ուղարկվել են քնչական մեկուսարան։ Դրատվամիջոցների տեղեկություններով ձերբակալված հայը Երևանում հայտնի մոնումենտի վարդկեսիկն է։ Հունիսի 21-ին տեղեկություններ են ստացվել, որ Վեդի քաղաքի Կասյան փողոցի շենքերից մեկի բակում դանակահարություն է տեղի ունեցել։ Վեդիի բժշկական կենտրոնից ոստիկանության Արարատի բաժինը հազանգ է ստացվել, որ քաղաքացիների կողմից դանակահարված վիճակում իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Հիվանդանոց է մեկնել ոստիկանության Արարատի բաժնի օպերատիվ խումբը, որտեղ բժիշկները նրանց հայտնել են, որ վիրավորը ծայրահեղ ծանր ախտորոշմամբ է բերվել իրենց մոտ ու գտնվում է վիրահատարանում ի վիճակի չկատարվածի մասին բացատրություն տալու։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Արարատի մարզի բնակիչ 61-ամյա Սերոժ Գրիգորյանն է։ Տեղում ոստիկանության Արարատի մարզային վարչության և ոստիկանության Արարատի բաժնի ծառայողները օպերատիվ տեղեկություններով պարզել են, որ ժամը 15:55-ի սահմաններում Վեդի քաղաքի Կասյան փողոցի 26-7 շենքի բակում կենցաղային ու անձնական հարցերի շուրջ վիճաբանություն է տեղի ունեցել Գրիգորյանի և նրա հարևան 71-ամյա Սամվել Խաչատրյանի միջև, որի ժամանակ վերջինս իր մոտ եղած դանակով երկու անգամ հարվածել է Սերոժ Գրիգորյանին, պատճառելով ծանր մարմնական վնասվածք։ Վիրավորը գիտակցության չգալով մահացել է։ Կասկածյալն ինչպես նաև ոստիկանների կողմից հայտնաբերված հանցագործության գործիք դանակը ներկայացվել է Վեդիի քնչական բաժին։ Երեք դետեկտիվ ժանրի հետապնդում և կրակոցներ են հնչել Երևանում։ Ժամը 14:30-ի սահմաններում Պարեկը կասկածանքով Արցախի Պողոտային փորձել է կանգնեցնել Nissan Magnish-ի ավտոմեքենան, սակայն վարորդը չի ենթարկվել Պարեկի օրինական կանգառահրահանգին, դիմել է փախուստի հարվածելով Պարեկային ծառայության ավտոմեքենային։ Հետապնդման ժամանակ Մանթաշյան փողոցում Nissan-ը բախվել է Opel Magnish-ի ավտոմեքենային։ Հետապնդման ընթացքում Պարեկի կողմից կրակոց է արձակվել Nissan-ի առջևի ձախ անվադողի վրա, իսկ երբ այն բախվել է Պարեկային ավտոմեքենայի այն վտանգության բարձիկը բացվել է, ինչի պատճառով էլ Պարեկները տեղափոխվել են հիվանդանոց։ Արդեն Մանթաշյան փողոցում Պարեկներին հաջողվել է վնասազերծել վարորդին ու տեղափոխել ոստիկանության Շենգավիթի բաժին։ 3:00-ի 5:35-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Աչափնյակ վարչական շրջանի Լենինգրադյան փողոցում ավտոմեքենայի գողության դեպք է կատարվում։ Պարեկները Լենինգրադյան 52 շենքի բակում նկատում են կայանված Chevrolet Magnish-ի ավտոմեքենա, որի վրայից բացակայում են դիմացի լուսարձակները։ Տեղում նրանք նկատում են նաև, որ մի հոգի ճողոպրում է նշված վայրից։ Պարեկները հետապնդում են նրան և հաջողում բռնել, վնասազերծել, ապա գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանության Մաշտոցի բաժին։ Հայտնաբերում են նաև Chevrolet-ի վրայից գողացված լուսարձակները։ Գողություն անելու համար նախատեսված պարագաներ, այդ թվում ձեռնոց, պտուտակահան և այլ իրեր։ Ոստիկաններն ու քնիչներն ունեն նաև կասկածներ, որ նա միայնակ չի եղել, սակայն հայտնել է, որ մենակ է եղել։ Հունիսի 16-ին գողության դեպք է տեղի ունեցել Երևանում։ Օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել Սյունիքի մարզի բնակիչ 52-ամյա Անդրանիկն ու հայտնել, որ նույն օրը ժամը 18:30-ի սահմաններում նկատել են, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ դուռը բացելու միջոցով գողացել են Սայեթնովա Պողոտա 13 հասցեում տեղադրված Telcel Terminal-ի դրամատուփը, որի մեջ եղել է 1 միլիոն 200 հազար դրամ։
Հունիսի 20-ին վերաերթը տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ Ժամը 19:20-ի սահմաններում Սևանի թերակղզու տարածքում անհայտ անձը անհայտ մագնիսի ավտոմեքենայով վերաերթի է ենթարկել Հունաստանի քաղաքացիներ 13-ամյա Նիկոլաս Ուլիխանյանին, 60-ամյա Անժիկ Սկուլյանին և Լոռու մարզի բնակիչ 30-ամյա Էդիտա Թումանյանին։ Վերաերթի ենթարկվածները տեղափոխվել են Սևան բժշկական կենտրոն, իսկ վարորդը նրանց թողնելով անօգնական դեպքի վայրից հեռացել է։ Սևանի ոստիկաններն ու պարեկները Նաերյան փողոցում հայտնաբերել են արջևի հատվածն ամբողջությամբ վնասված Toyota Camry մագնիսի ավտոմեքենա։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունները հավաստի էին և վերաերթի կատարողին Գեղարքունիքի մարզի բնակիչ 21-ամյա Դանիել Խանզադյանին ու ավտոմեքենան տեղափոխում են ոստիկանության Սևանի բաժին։ Հունիսի 20-ին ոստիկանության Մեծամորի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություն էին ստացել, որ Մեծամոր քաղաքի առաջին թաղամասում գտնվող շենքերից մեկում վիճաբանություն է։ Բնակարաններից մեկում կենցաղային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ Մայիսյան գյուղի բնակիչ 27-ամյա երիտասարդը դանակով հարվածել է նույն հասցեում բնակվող 20-ամյա ՄՀ-ի որովայնին, պատճառելով ծանր մարմնական վնասված։ Հետագա միջոցառումներով 20-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Մեծամորի բաժին։ 20-ամյակինը տեղափոխվել է հիվանդանոց։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում վերոհիշել բնակարանում կատարված զնությամբ հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է։ 3 ժամը 7:30-ի սահմաններում Աղվերանի Արարատ ռեզորտ հյուրանոցային համալիրի անցակետում տեղի ունեցել պայթյուն։ Պայթյունի հետևանքով 1 հոգի տեղափոխվել է Երևանի արվացակաբանության ազգային կենտրոն։ Պայթյունի հետևանքով ապակիներ են կոտրվել, իսկ հիվանդանոց տեղափոխվածը նշված հյուրանոցային համալիրի անվտանգության աշխատակիցն է։ Հունիսի 22-ին ահազանգի ստացվել, որ անձը գտնվում է Երևանի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի այգու ժայռի վրա և ցանկանում է ինքնասպանություն գործել ցած նետվելով ժայռից։ Փրկարարները կանխել են ինքնասպանության փորձը, քաղաքացին տեղափոխվել է ոստիկանության Մաշտոցի բաժին։ Հունիսի 15-ին ժամը 16:36-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած կինը հայտնեց, որ մոտ 10 րոպե առաջ ինչ-որ նյութ են փչել հարսի աչքերին ու ապշտակել վզնոցը։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Մալաթիայի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր։ Հարցից ընդունվեց հաղորդում։ Պարզվեց, որ Անդրանիկի փողոցում նյութը դեմքին փչելուց հետո մի տղամարդ պարանոցից քաշել պոկել է խաչով շղթան, պատճառելով 550 000 դրամի վնաս։ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների ու քնչական գործողությունների արդյունքում պարզվեց, որ ավազակությունը կատարել է մայրաքաղաքի Արարատյան առաջին զանգվածի բնակիչ 41-ամյա մի տղամարդ։ Ի դեպ, կասկածյալը նախկինում բազմիցս դատապարտվել ու կրել էր իր պատիժը, այդ թվում ավազակության համար։ Հունիսի 18-ին առավոտյան ժամը 11:41-ին 41-ամյա տղամարդը հայտնաբերվեց բնակության վայրի տարածքում, ավազակություն կատարելու կասկածանքով ձերբակալվեց և իր վարած Honda Magnis-ի մեքենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Մալաթիայի բաժին, ապա ներկայացվեց նախաքննական մարմին։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախաքննության դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են։ Հունիսի 17-ին ժամը 21:30-ի սահմաններում իրացնելով ստացված օպերատիվ տվյալները Գյումրիի Թբիլիսյան խճուղում Կումայրիի քրեական հետախույզները թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և բաժին են տեղափոխել երկու օտարերկրացու, երկուսն էլ 22 տարեկան։ Նրանցից մեկի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է սպիտակ փոշենման զանգվածով փաթեթ։ Նա հայտնել է, որ փաթեթն իրենն է, միջի կրիստալը ձեռք է բերել Telegram հավելվածի միջոցով ընկերոջ հետ օգտագործելու համար։ Հայտնաբերված նոր օտարերկրացի երիտասարդները ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Վաղարշապատի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ մի տղամարդ Էջմիածնի Զվարթնոց թաղամասում և այլ վայրերում տեղադրում է թմրանյութի փաթեթներ։ Հունիսի 15-ին ժամը 22:10-ին Երևանցի 37-ամյա տղամարդը հայտնաբերվեց մայրաքաղաքի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի բակում, թմրամիջոց պայելու և իրացնելու կասկածանքով ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին դեղի սրվակ, ներարկիչ ու բամբակ, նաև պոլիէթիլենային փաթեթ լցված շագանակագույն փոշենման զանգվածով, որը փաթեթի հետ կշռեց ավելի քան 140 գրամ։ 37-ամյա տղամարդը հայտնեց, որ փոշենման զանգվածը հերոին է։ Նա հավելեց, որ թմրամիջոցի կոորդինատներն իրեն փոխանցել է Telegram-յան կայքում գրանցված մի անձ, ինքն էլ պետք է հերոինը բաժաներ մասերի ու տեղադրեր տարբեր վայրերում, ինչի համար որպես վճար ստանար 3 գրամ հերոին։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, նախաքննության հանգամանքները պարզվում են։
Հունիսի 5-ին կեսգիշերին մոտ Կոտայքի մարզի Բժնի գյուղի մոտ ծառայություն իրականացնող պարեկներին է մոտենում մի քաղաքացի։ Նա հայտնում է, որ մոտ կես ժամ առաջ իր շինանյութի խանութ է մտել անհայտ մեկը, շաղափի և այլ ապրանքի համար վճարել 2 հատ 20,000-անոց, իրենից վերցրել 16,000 դրամ մանրն ու հեռացել։ Հետո պարզվել է, որ 20,000-անոցները կեղծ են հուշանվել։ Պարեկները տեղեկությունը փոխանցում են ոստիկանության Չարենցավանի բաժին, որտեղից օպերատիվ խումբը մեկնում է դեպքի վայր։ Նախ ճշտվում է մեքենան, որով խարդախը մոտեցել էր շինանյութի խանութին։ Համատեղ միջոցառումների արդյունքում պարզվում է, որ Opel Astra Magnis-ի մեքենան շահագործում է Կոտայքի մարզի Քախսի գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդ։ Հետագա միջոցառումներով պարզվում է, որ մինչ բժնի մեկնելը, երեկոյան ժամը 9-ից հետո, երբ արդեն մտնել էր, երիտասարդը մեկական 20,000-անոց հուշանվերը լրացրել է Չարենցավան քաղաքում գտնվող 2 բենզալցակայանում։ Նույն օրը Չարենցավանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունիսի 13-ին դատարանի որոշմամբ խուզարկություն է կատարվել Քախսի 22-ամյա բնակչի տանն ու նրա վարած մեքենայում։ Opel Astra-ի բեռնախցիկում հայտնաբերվել է շաղապ ավտոտնակից այլ ապրանք, որոնց վերաբերյալ տանտերը հայտնել է, որ դրանք հուշանվեր թղթադրամներով է ձեռք բերել բժնիի շինանյութի խանութից։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Մայիսի 31-ին առավոտյան ժամը 8:48-ին ոստիկանությունը հրահանգել Քասախ գյուղի բնակիչ և հայտնել, որ տնից գումար են գողացել։ Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության Նայիրիի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբ էր մեկնել դեպքի վայր։ Նախորդ երեկոյից մինչ առավոտ տանը մարդ չէր եղել, այդ ընթացքում էլ կոտրել էին Եվրոպատուհանի ապակին և երկրորդ հարկի ննջարանից ներքնակի տակից տարել էին $55,000։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, կատարվեցին անհետաձգելի գործողություններ։ Այս ամենին զուգահեռ տեղազնության արդյունքներն ու հանցագործության հանգամանքները համադրելով Նայիրիի քրեական հետախույզներն առաջ քաշեցին վարկածներ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն արագ արդյունք տվին։ Ըստ վարկածի կար և կազմակերպիչ, և կատարող, և օժանդակող։ Ահազանգից մոտ 4 ժամ անց ժամը 12:30-ին Քասախ գյուղի իր տանը հայտնաբերվեց 37-ամյա օժանդակողը, եւս 3 ժամ անց Մայրաքաղաքի Բաշինջարյան փողոցում համագյուղացու տնից գողությունը կազմակերպելու կասկածանքով ձերբակալվեց եւ ոստիկանության Նայիրիի բաժին տեղափոխվեց Քասախի բնակիչ 38-ամյա տղամարդը։ Նայր ուղորդել Երևանցի 41-ամյա տղամարդուն, հաղորդել անհրաժեշտ տվյալներ և մայիսի 30-ին երեկոյան էլ իր մեքենայով նրան հասցրել համագյուղացու տան հետնամաս ու հեռացել։ 41-ամյա երևանցին զինված անհրաժեշտ գիտելիքներով ու տեխնիկական միջոցներով մտել էր տուն և տարել գումարը։ Այնուհետև երևանցին կապվել էր կազմակերպչի և օժանդակողի հետ։ Հանդիպել էին Երևան աշտարակ ավտոճանապարհին, որտեղ կատարողը $7,600 տվել էր կազմակերպչին, $7,500 օժանդակողին։ Ի դեպ, վերջինս իր վարձատրությունն ամբողջությամբ ի պահ էր հանձնել մի երրորդ անձի։ Կազմակերպիչն ու օժանդակողը ներկայացվել են նախաքննական մարմին, որտեղ տվել են խոստովանական ցուցմունքներ և տեղափոխվել ձերբակալվածների պահման վայր։ Օժանդակողի վստահելի անձի խուզարկությամբ հայտնաբերվել է գողոնի մի մասը՝ $7,500, իսկ կազմակերպիչն իր զոհանճի տնից ներկայացրել է $4,400 գողոն։ Դատարանի որոշմամբ կազմակերպիչն ու օժանդակողը կալանավորվել են, ձեռնարկվում են միջոցառումներ Երևանցի կատարողին և գողոնի մնացած մասը հայտնաբերելու ուղղությամբ նախաքննությունը շարունակվում է։ Հունիսի 12-ին ժամը 21:50-ին ոստիկանության Արմավիրի օպերատիվ կառավարման կենտրոն ստացվեց հաղորդում, որ Վաղարշապատի Կոստանյան փողոցի մի բակում դանակահարվել ու ընկերոջ ուղեկցությամբ հիվանդանոց է տեղափոխվել նույն փողոցի բնակիչ 51-ամյա մի տղամարդ, ախտորոշումը ազդրի կտրած վերք։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին, դեպքի վայր մեկնեց օպերատիվ խումբ։ Բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ Զվարթնոց թաղամասը կենցաղային հարցի շուրջ սակած վիճաբանության ժամանակ նախ 51-ամյա տուժողը ձեռքերով և ոտքերով հարվածներ էր հասցրել 41-ամյա մի տղամարդու գլխին, ինչին վերջինս պատասխանել էր իր մոտ եղած դանակով։ Ահազանգից մոտ 40 րոպեան Զվարթնոց թաղամասում ոստիկանները ձերբակալում են դանակահարողին և տեղափոխում բաժին։ Նախ խոստովանում է արարքը և կազմվածպաստաթղթերի հետ ներկայացվում Վաղարշապատի քնչական բաժին։ Վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները պարզվում են։ Մայիսի 29-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից ստացվել էր հաղորդում, որ Կոշ գյուղից բուժօգնության է տեղափոխվել դանակահարված մի երիտասարդ։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբ էր մեկնել Կոշ։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ առողջությանը ծանր վնաս պատճառելու հատկանիշներով։ Վարույթի շրջանակում ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում աշտարակի քրեական հետախույզները պարզեցին, որ մայիսի 29-ի գիշերը
2:30-ի սահմաններում Կոշկյուղից Ավան գյուղ տանող ճանապարհին ճանապարհը չզիջելու եւ ձայնային ազդանշան տալու հետ կապված վեճ է ցակել Կոշկյուղի երկու բնակչի միջև, որոնցից մեկն էլ իր մոտ եղած դանակով մի քանի հարված է հասցրել 20-ամյա երիտասարդին։ Բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 7-ին 22-ամյա դանակահարողը եկել է ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ ներկայացվել է նախաքննական մարմին։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննության հանգամանքները պարզվում են։